Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտող։ Շանթ հեռուստային գերության եթերում քարուղիներ հոգեբանական զրույցների ծրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Այսօր մենք կշարունակենք երեք արդեն սկսած մեր զրույցը, որի թեման էր նախանց։ Սա իր այն նյութը, որի շուրջ մենք երեք զրուցեցինք։ Եվ հիմա եկեք շարունակենք, քանի որ նախանձի հոգեկան վիճակը, նախանձի առաջացրած ներհոգեկան տառապանքները եւ քայքայումները այն աստիճանի կարող են մարդուն դժվարացնել ապրել եւ հասնել իր նպատակներին, որ չանդրադառնալ դրան կնշանակե շրջանցել կյանքի կարևորագույն մի հանգամանք՝ նախանձ։ Սա է մեր նյութը։ Եթե դուք հիշում եք, երեք մեր զրույցի ընթացքում ես անդրադարձա այն արտառոց, բայց կյանքում տեղ գտնող իրավիճակին, երբ ամուսինները մեկը մյուսին համեմատելով ազգական բարեկամ, քույր եղբայր, հարևան ընկեր, այսինքն ուրիշների հետ, համեմատելով ուրիշների հետ, նրանց մեջ առաջացնում են արհեստական նախանձ։ Հիմա մեկ-երկու բառով ես կուզեմ ձեզ մեկնաբանել այդ արհեստական նախանձի եւ տրամաբանական բնական նախանձի մեջ եղած տարբերությունները։ Արհեստական նախանձը մարդու ոչ տրամաբանական հոգեվիճակով, այսինքն տրամաբանության եւ հոգեկան աշխարհի համեմատության մեջ առաջացած արդյունք, ոչ տրամաբանական արդյունքում ձեռք բերած, ունեցած, ի հայտ եկած հոգեվիճակ է։ Այսինքն, ինչպես արդեն նշեցի, համեմատելու, նսեմացնելու ուրիշների հետ, երբ կինը ամուսնուն կամ ամուսինը կնոջը համեմատում է, այս իրավիճակում առաջացած նախանձն է։ Այսինքն, մարդը ստիպված իրեն ուզում է համեմատել, գնալ եւ անել այն ամենը, ինչ եւ ում հետ իրեն համեմատում է։ Իսկ տրամաբանական եւ բնական նախանձը, որը առկա է գրեթե բոլոր մարդկանց մեջ, նախանձի այն տեսակն է, երբ մարդ պարզապես ուրիշի հաջողություններին նախանձում է, համեմատելով ինքն իրեն, իր ձեռքբերումները մեկ ուրիշի հետ, ներքուստ ապրում է ոչ այնքան բարի հոգեվիճակ, այսինքն նախանձի հոգեվիճակ։ Հնարավոր է արդյոք այս նախանձը կառավարել։ Իհարկե, նկատի ունեմ բնական նախանձը, այո, հնարավոր է կառավարել, բայց թե ինչպես, պետք է ունենալ հոգեբանական գիտելիք։ Առաջին հերթին շատ լավ կլինի, որ նախանձի առաջացման իրավիճակում մարդ նաև հիշի ինքն իր հաջողությունները, ոչ միայն իր անհաջողությունները։ Սա բավականին կարևոր գործիք է։ Իսկ երկրորդ նախանձը, երբ համեմատույցի նախանձի երկրորդ տեսակը, երբ ենթադրենք, ես ավելի շատ ուզում եմ կին տղամարդ փոխհարաբերությունների վրա կենտրոնանալ, չնայած հնարավոր է, որ ծնողները երեխաներին համեմատեն ուրիշների հետ եւ այդպես առաջացնեն նախանձի հոգեվիճակ եւ բարդ ծանր հոգեվիճակ երեխաների մոտ։ Բայց տվյալ դեպքում երեխաների մասին մենք առանձին հաղորդում կանենք, իսկ այսօր շարունակենք խոսել կին տղամարդ ամուսիններ դաշտի մասին։ Ամուսինը համեմատում է կնոջը ուրիշի հետ, կինը համեմատում է ամուսնուն, նսեմացնում են, թերագնահատում են, թեր արժևորում են, եւ ակամա կինն իր հեշտին, եթե այդ նսեմացված իրավիճակում է, համեմատության հետևանքով նսեմացված, եւ կամ ամուսինն իր հեշտին, ապրում են չար նախանձի հոգեվիճակ։ Այստեղ առաջին հերթին քայքայվում է անձը, որովհետև բավականին ծանր է տանել հոգեկան այն վիճակը, որտեղ դու ներքուստ քեզ համարում ես ոչնչություն։ Եվ երկրորդ հերթին այդ ինքն իրեն ներքուստ ոչնչություն համարող անձը տրամաբանորեն չի կարող շփվել կողքինի հետ, ասենք ամուսինն է, չի կարող շփվել կնոջ հետ արդյունավետ, կինն է, չի կարող շփվել ամուսնու հետ արդյունավետ։ Եվ ինչ է ստացվում։ Եվ ստացվում է, որ համեմատության, նսեմացման, ոչնչացման այս իրավիճակում ամուսինը կորցնում է կնոջ մեջ իր հենարանին, իր ընկերոջը, իր
իրական ներկայություն կյանքի մաս ապահովող անձին եւ կինը ամուսնու։ Պաստորին այդ համեմատությունը ծառայեց հարաբերությունների քայքայմանը։ Նրանք չգիտակցեցին, նրանք չմտածեցին, որ համեմատելով ամուսնու անհաջողությունները մեկ ուրիշի հաջողությունների հետ, ամուսինը չգիտակցեց, որ համեմատելով կնոջ որոշ թերություններ ուրիշ մեկի հետ, նրանք պարզապես ոչնչացրեցին կամ վնասեցին առնվազն փոխհարաբերություններ։ Ինչի ծառայեց այդ համեմատությունը։ Ծնեց նախանձ, նախանձը լափեց անձին, եւ հաջորդ քայլը, որը այս համեմատության ստորացման, նսեմացման հետևանքով առաջացած նախանձը բերում է իր հետ, դա վրեժն է։ Այսինքն յուրաքանչյուր դեպքում, երբ նսեմացվում է որևէ մեկը, այսինքն ամուսինը կնոջ, դուք գիտեք, մենք ամուսնական փոխհարաբերություններն ենք հիմնականում վերելուցում, ամուսինը կնոջ կամ կինը ամուսնու կողմից, այդ նսեմացումը առաջացնում է նախանձ, ում հետ որ համեմատել են նրա հանդեպ, չնայած դա կեղծ նախանձ է, չար նախանձ է, բայց կա, որը փոխակերպվում է վրեժի։ Ուրեմն տարական մի հետևություն։ Երբեմն նախանձը ոչ թե կարող է մարդու մեջ լինել իբնե, իսկ մենք նշեցինք, որ գրեթե բոլոր մարդիկ նախանձել են, նախանձում են կամ ունեն իրենց մեջ այդ հոգեվիճակը, ունեցել են, այլ նաև նախանձը կարող է առաջանալ նսեմացնելու եւ վատ, չար ու ավելորդ համեմատականներ անցկացնելու հետևանքով։ Հետևաբար հոգեբանական տեսանկյունից կին տղամարդ փոխհարաբերությունները եւ ընդհանրապես ամուսնական փոխհարաբերությունները կարող են զերծ լինել նախանձի այս երկրորդ չար վիճակից, եթե ուղղակի մենք հաշվի առնենք, որ յուրաքանչյուր անձ այն է, ինչ է, կինը իր հերթին եւ տղամարդը իր հերթին, եւ պետք է նրան մոտենալ այնպես, ինչպես որ նա կա, եւ մենք բավականին կզսպենք ավելորդ ու չար նախանձի առկայությունը մեր փոխհարաբերություններում։ Այսօր այսքանը։ Հարգելի հեռուստադիտող, ձեզ հետ էր դոկտոր Գագիկ Մելքոնյանը, շանթ հեռուստաընկերությամբ հեռարձակվող Քառուղիներ հոգեբանական զրույցների ծրագրով։ Դիտեք մեզ յուրաքանչյուր շաբաթ և կիրակի այս նույն ժամին։ Պահպանեք ինքներդ ձեզ և բոլոր նրանց, ում դուք սիրում եք։